Կա խնդիր, որ քաղաքական ուժերը ցանկություն ունեն քննարկման, մենք էլ ասում ենք դուք ցանկություն ունեք քննարկման, խնդրեմ քննարկեն, որովհետեւ դալիճում եթե ուշադիր լինեիք, դալիճում հնչում է մեղադրանք, այ դուք չեք ուզում քննարկումը կատարվի, հա, լսումներից հետո, որովհետեւ ինչ որ խնդիրներ կա, լավ ելույթներ եք ունենում, բայց այնտեղ է գալիս է, որ դուք պետք է կոնկրետ քվեարկեք այդ ազգային ժողովում արդեն պաշտոնապես քննարկվելու համար իրենց նախաձեռնությունը, ապա դուք դեմ եք լինելու։ Մենք էլ կոմ քվեարկեցինք, ասեցինք, ոչ չէ, մենք դեմ չենք, խնդրեմ, ինչքան ուզում եք լսում անենք միասին, ինչքան ուզում եք քննարկենք, մենք որևիցե խնդիր չենք դնում։ Ինչպես ինչու ռեյտինգային ինեն կոմ չկարելի է շատ բարձ պատճառով դա չի նշանակում որ ով ինչ առաջարկեց կոնսենսուսը նշանակում է նա որ ով ինչ առաջարկեց պետք է համաձայնվի ռեյտինգային համակարգը համամասնական է եւ ցույց տվեց նախորդ ընտրությունների ժամանակ որ այդ համակարգը գործեց լավագույն ձևով կան խնդիրներ կապված այդ օրենքի կատարման հետ ուրեմն մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք որպեսզի դերությունները վերացնենք բայց ամեն անգամ ընտրական համակարգը փոխել ընտրություններից հետո չգիտես ինչ է ստացվելու երկրորդը եւ ամենակարևորը միապալատանի պարլամենտերը բոլորը պետք է հասկանան մենք պետք է համամասնական ընտրակարգով ստեղծենք մեխանիզմներ որպեսզի ռեգիոնները մարզերը ներկայացված լինեն այստեղ այլ ոչ թե լինի մի փակ ծուցակ եւ Երևանյան պարլամենտի։ Դա արդեն դարձավ մեծամասնական։ Ընտրողը պետք է իմանա նաեւ ում է ինքը ընտրում։ Ահա եւ ընտրողն է որոշում թե ով պետք է։ Պարոն Նիկոյան, Աշարքով թաղային հերինակությունների միջամտությամբ ընտրություն է կանցկացվել։ Եթե նաեւ մարտի 1-ի 2-ի թեմա շարունակելով, գուցե այս հարցը քրկին օրակարգ բերելով այս անգամ իշխանության ընդդեմությամբ սա մեսիջը Ռոբերտ Քոչարյանի, որպեսզի ապելի ազարգացնենք։ Հատկապես հիշեմ ձեր վերջին ելույթը։ Հաշվի առնելով նաև ձեր ելույթի շեշտադրումները հատկապես հաշվի առնելով այն, որ Ղարաբաղյան շարժման միջոցառումներին, օրինակ Ռոբերտ Քոչարյանին։ Ես ուրախ եմ ձեր հարցի համար եւ ուզում եմ պատասխանել։ Ես զարմանում եմ, ապշում եմ, որ լրագրողները ոչինչ չեն կարդում։ Նա գրում է։ Որովհետեւ 10 տարի առաջ եզրակայացան մեջ ինչ ես ասում եմ գրված է, ինչ ես այնտեղ խոսել եմ, այս բան ինչ եմ ասել, դա 10 տարի առաջ գրված է։ Բայց ինչու այդ մարդը չի հարցաքննվել մինչև հիմա։ Դե դիմեք հարցաքննողներին։ Ես հանձնաժողով էի, հանձնաժողովի նախագահը իրավունք չուներ հանձնաժողովը, պարլամենտական հանձնաժողովը միայն կարող է պետական պաշտոնյաներին հրավիրել ու նրանք պարտավոր են։ Դուք 10 տարի առաջ հարցադրել եք, որ Ռոբերտ Քոչյանը պետք է այդ հարցերին պատասխանի։ Այո։ Այո, զարմացած։ Այս պատճառով, քանի որ չեն կարող հրավիրել, ստիպված ես այդ հարցը 10 տարի առաջ հրապարակային հնչեցրել եմ, ակնկալելով որ հրապարակային հարցին պատասխան կլինի, որտեղ այդ գոնե այդ հարցերը հանձնաժողովի մոտ կա։ Ահա արել եմ այն, ինչ արել եմ 10 տարի առաջ։ Հիմա եթե դրանից հետո ես հիշում եմ ինչ են կարել կամ ինչ է գրված, դա չի նշանակում, որ հանրապետական ուսուցումը որոշել է, չգիտեմ, ում նկատմամբ ինչ քաղաքական իրականացել, ոչ, ընդամենը ես կրկնել եմ այնինչ 10 տարի առաջ գրվել է կամ ասել եմ։ Ձեր հարցադրումներից չի երևում, որ Ռոբերտ Քոչյանի դեմքով պետությունը կատարել է անձնագործություն։ Բացարձակապես ոչ, դա ձեր բնութագրում։10 տարի առաջ նորից հիշ ասեմ, 10 տարի առաջ երևի կան լրագրողներ, որ հիշեն, ես հայտարարում եմ հետևյալը, երբ հանձնաժողով է ստեղծվում, կար արդեն պարլամենտական հանձնաժողովը, այսինքն պարլամենտը ամբողջովին ներգրավված էր այդ գործընթացներում, ինչը մեր գործընկերները ցանկանում են մասամբ ինչ որ խնդիրներ ունեն։ Այն ժամանակ ամբողջովի ներգրավված էր, ես ստեղծված էր ժամանակով հանձնաժողով, որը այդ ուներ կոնկրետ խնդիրներ, որը պետք է լուծենք։ Հանձնաժողովը դիմեց ընդդիմության, ասաց, եթե դուք ուզում եք
Եթե դուք շահառու եք այս ամենի բացահայտման, եկեք մասնակցեք հանձնաժողովի աշխատանքներին։ Նրանք ասում են, դուք այնտեղ մեծամասնություն եք։ Ընդունեցինք որոշում, կաննակարգ, որտեղ ամեն ինչ պետք է որոշումներ ընդունել կոնսենսուսով, այսինքն եթե կա ընդդիմություն եւ չէ քվեարկում այդ որոշումը, չեն ընդունում, դա էլ արեցինք։ Ասեմ, այն ինչ ասել եմ 10 տարի առաջ, նորից նորբան չեմ ասում, ասում եմ, ընդդիմության մի մասը ուզում է, որ բացահայտվի, եւ ես գիտեմ, որ կան մարդիկ, որ ուզում են հանձնաժողովի աշխատանքներին մասնակցել, բայց որոշում կայացնող ընդդիմությունը չի ուզում։ Ինչու չի ուզում? Չուզում շատ բաց պատճառով, որովհետեւ դեռևս այն ժամանակ հույս ունի, որ կարող են իրականացնել իշխանապողություն։ Երկի ներկայիս 2008 թվականին եւ դրանից հետո նրանք դեռևս հույս ունեն, որ կարող են ժողովրդի ճշմարիտ միջազգային կառույցներ ճշմարիտ, ամեն դեպքում շատ հստակ այդ գիծը իրենք տանում են։ Մի մասն էլ ասում են, որ իրենց բանով մտածելով չեն ուզում դա որպեսզի բացահայտեն, որտեղ անընդհատ նորից ասում 10 տարի առաջ են բարերն ասում, 1 տարի հետո, 2 տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո, 10 տարի հետո, այդ հարցը դնեն նորից շրջանառության մեջ։ Ինչ նպատակ ունի ելքի ներկայիս լիդերները ընդդիմության որ հատվածի մեջ է համարում։ Երկրորդ հատվածի մեջ է։ Այսինքն չեն ուզում երկրորդ հատվածի։ Ինչպես գիտենք նոր փոփոխություն։